Արի տենանք սա զմա։ Հիմի այսօր թափի, դեռ խվեկա։ Ոնց է լավը, ես լավ եմ։ Հագի հլա տենանք իրա հետ սա զմա, թե էն մեկը հագնես։ Դրա վերխը կարճոտ էր, չէ՞, ոնց էր։ Չէ։ Լա հագի էսա։ Սիրուն ասեն շգնամ։ Տենամ։ Հա, կարճոտ էր։ Հլա էն մեկը հագի, ասիս։ Էն մեկը։ Բաս իմ շատ սիրելի բաժանորդներ։ Ոնց եք, լավ եք, ես լավ եմ։ Սա ոնց որ ավելի։ Արի հետևից էլ տեսեմ կապիշոնը։ Ֆիզկուլտի ժամին։ Դե գնացի։ Հələ տենամ, հետ կանգնի։ Գնա դռան մոտ։ Հա, սրանով ավելի բան։ Դե։ Ստե սենց։ Հագի դրան էլ ասից։ Եղանակն է, որ Հա, գնացել։ որ գնացել, չէ։ Հա։ Ուզում ես պապան հետդ գա։ Պապան թող քնի։ Հա։ Հա, թող քնի, ես մենակ կգնամ։ Հա, լավ։ Պինդ քաշի, որ հագիցդ դուրս չգա։ Ապրես, ապրես։ Կոշիկն թողնում եմ տանը։ Չէ, քեզ չեն թողա ֆիզկուլտի զալ։ Հա, մենք անում ֆիզկուլտուրա ու չունենք, չէ՞, ֆիզկուլտուրա։ Տեսեք, ես իրան բան չեմ ասում, ինքը գիտի, որ իրա չուստիկները տեղն ա դնելու։ Շնորհքով, իմ շնորհքով, Չէ, գնամ։ իմ սրտիկ։ Գնա, Բաս իմ շատ սիրելի բաժանորդներ։ Ոնց եք, լավ եք, ես լավ եմ, ես ում եմ, մենք մենակ դպրոց։ Ախ, ավտոն եկել է։ Հա, մենք հանել ենք աղբը դուրս։ Եղանակը սենց ա, աղբահանության օր ա այսօր։ Ծաղիկները երեկ կարկուտից ջարդվել են, խեղճերը, սիրելի հետևորդներ ջան։ Բառիս ուղիղ իմաստով ջարդ ու խուրդ եղան կարկուտից, ջարդ ու խուրդ։ Էն ինչ անձրև էր, էն ինչ էր, խայտառակություն էր։ Էս էլ սենց ծառերը ծաղկած, սիրուն։ Ալեքսս գնաց, տնամ վեդրան դատարկ ելեն, վեդրան վերցնեմ։ Վայ, վայ, վայ։ Թղթել է, շղկել է, թղթել է, մղկել է։ Էս էլ կգցեք աղբը։ Հա, հա, ոչինչ։ Հա, էտե, էտե։ Հա, ահա, եղավ, շնորհակալություն։ Էս, էս։ Հարցերն էլ լուծեցինք։ Այսպես։ Ստեղ երեկ Նիկան էլի լիքը գործ արել, սիրելի հետևորդներ ջան։ Ցեխը ավելացել։ Այսքանը սենց սարքել ա։ Էս է որ սարքվի է, ընտիր կլի։ Էն պատն էլ վերջը փագեց, բայց դեռ կիսատ ա։ Էլի գործեր կա, կարևորը էն փլված վիճակից ազատվեց մեր բակը։ Ահա, տեսաք։ Առաջանանք։ Տնամ ստեղ ինչ էր պսպսում։ Ահա, ստեղ էլ ա դինամիկը դրած, իր համար գործ անում։ Ու այս սենց բան ա սարքել։ Ամառային խորովածանոցի տիպի բան ա ստացվում, տենանք կհասցնի մինչև գնալը սարքի, թե գոնե կեսը մեկ կլինի, կեսն էլ մի գալուց կլինի, ով գիտի։ Լույսը բերել հասցրել աստեղ, չկար աստեղ լույս։ Ինչևէ, հավատես չի գալի, որ այն հսկայական աղբակույտից մենք ազատվել ենք։ Սիրելի հետևորդներ, հավատես չի գալի։ Ստե մնում ա էս կողքը տենց պենոպլեքս խփվի, էդ է, մինչև ձմեռ ոնց լինի կանենք սրանց հետևը, էս երկու կողմը արած չի։ Ու մի խոսքով Մոսկվան մինչև հմի կառուցում են, մի հետու ոչինչ չի գնում։ Այս ջրի շիշն ա, որ բերում ա իրանց մեխանը։ Այս իրանց նասկիներն ա ամենօրյա։ Սենց բաներ։ Գնացինք։ Ստեղ էլ տեսեք ծածկի նշանակությունը չոր ա էլի, որ ընտիր ա։ Ախ, մի հատ ստենայ։ Ախ։ Էս էլ էս։ Խնդրեմ։ Սենց բաներ։ Ես ինչ կաթիլ ջուր այստեղ։ Սպիտակի վրա չի երևում, էլի։ Էս ոտները։ Հա։ Տենց ոտները։ Ոտները չգիտեմ որտեղ։ Պետք է ամեչին եղել, հա։ Այն տաբուրետք եմ բերեմ, նստես։ Հա։ Ես կեղտոտ եկել է, դե ոչ։ Մեկա կեղտոտ եկել։ Չէ։ Վա, ջուր ա, ես սախ այանա։ Չհասկացա։ Հա, պատուհանի հետևը բաց ա։ Էն ուժեղ անձրևին քաշել ա, լցրել մեջը։ Պատուհանի հետևը ջարդած։ Բա ես որ ասի պետք է ջարդվի, ասում էր չէ։ Հա։ Քաշել ա, լցրել մեջը։ Լիկա ջան։ Դա սուր բերվի, հա։ Էս բանը սախ թաց ա։ Ստեղից ա։ Հա, Ստեղից ա։ Պատուհանը, հա, կիսատ ա, է բացվում, որ բաց ես, հետևը սախ քանդած ա, ու սարքած չի։ Աննա ջան, նա սուր ռուչկեքը։ Սպասի։ Այ ռուչկեք հիմա պետք է։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, ստեղ չայ ենք խմել, այդ Նիկան Դանելյանից խմորեղեն է առել, մի խոսքով դրանք համտեսել ա, մի հատ Ստե նայեք, էս ինչ ա կատարվում։ Մի կտոր էլ ստեղ ունեմ։ Դե նայեք, էս ինչ ա։ Օ, այն սկզբինն էր։ Այս ով ա։ Մի այս 20 օր ա, որ եկել ա, ահա, այս ա էի փնտրում ես, սիրելի հետևորդներ ջան։ Այս ով ա։ Ուզում եմ իրա վավերականությունը գտնեմ։ 24։ Փոխել ա պետք всё-таки ապահովության համար փոխել է պետք։ 2000 ոնց է իմ Ռոզա, բայց քանի տարով ա վավերացված։ Հա, 3 տարի ժամկետով։ 3 տարուց, սիրելի հետևորդներ։ Ուրեմն, 2 տարին հայ անցել ա։ 2 տարի ու ավել, հա։ Այդ եմ ուզում հասկանամ։ Այնքան թուղթ կա, այնքան թուղթ։ Այն որ մեջը կորում ես, է, կորում։ Մի այլ կարգի։ 3 տարի ժամկետով, բա սկիզբը որտեղից գտնեմ։ Վերալիավորման իրավունքով 3 տարի ժամկետով։ Չէ, ինձ թվում ա նոտարի մոտ գնալ ա պետք ու ճշտել ա պետք։ Որ ճիշտն ասեմ, ես իմ խելքի բանը չի էս պահին։ Մի հատ ստե նայեք, էս էս ա, էս էս ա, բայց էս սրա հետ է։ Վայ, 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 վայ։ Էսքանն էլ էս ա։ Էս ինչ որոշում ա, էս էլ էս ա։ Էս էլ, տակ, տակ, տակ։ Էս էլ, այ, սենց ա։ Սիրելի հետևորդներ ջան, առավոտից դեռ երեկվանից մի կային ասում եմ, այ տնաշեն։ Էս հա 20 օր լրացավ ու ավելացավ։ Թռան օրերը։ Մնաց մեր գործերը։ Գնանք մի հատ հասկանանք։ 20.04.26 թիվ։ Վերջի գործը էս ա արած։ 20.04։ Էս ա մի ամիս ա, հա, հետ ընկավ։ Այս ես պետք ա վաղուց տարած ցույց տված է եղել։ Ինքան խառն ա, ինքան խառը, ինքան խառը։ Էլ ասելու ու պատմելու չի, թե էս ինչ ա կատարվում։ Սիրելիներ ջան։ Օհո, բա էս ուր մտցրի ես, այդ պետք չէր։ Էս էլ սրա հետ էր կարած, եկեք էս էլ կարեմ սկրեպով, էս էլ չգիտեմ թե ինչ անեմ, թող տենց լինի։ Всё, վաքսին չեմ դրել, Նիկոն գնացել ա սափրվելու, եկեք թաքուն կոֆե խմենք, ինքը դժվար չէ, էս պահին չայնիկը դեռ հեսա կողքիս ա, մաքրելու ա մի այլ կարգի, հերթը դրան չի հասել, քանի-քանի որոշած բաներ ունենք, չի իջնում, չենք կարող ծեր անենք, սիրելի հետևորդներ, որովհետև գործերն ինքն շատ են, չերես չուր, մեկ-մեկ ինձ ասում եք, բա որ մեծ ընտանիք եմ, պատկերացրեք, որ այն ձևի գործերի մեջ եմ, մեծ ընտանիքը այդ գործը հաստատ չի անի, չի ունենա, որ անի, որովհետև ուսերիս ա հանձնվել մի այն ձևի գործ, որ տարիների պատմություն ունի, ու չգիտեմ, ելնելու ա թե չէ, որ ելնի մանրակրկիտ ձևով, հավեսով, ճակատս բարձր, ձեզ պատմելու եմ, ձեզ էլ ուժ տամ, որովհետև վստահ եմ իմ նման շատ, շատ մարդիկ կլինեն այդ իրավիճակում հայտնված ու կյանքում գիտեք ինչն է հետաքրքիր, սիրելի հետևորդներ, ամեն ոլորտի դժվարության մեջ հայտնվել եմ, դա կվերաբերի պետական մարմիններին, տնային պայմաններին, առողջական, ֆիզիկական, հոգեբանական, սենց չէ, այ սենց կուշտ եմ։ Մեկ-մեկ ասում եմ, կա չէ սենց բան, որ ասում են, Աստված գիտի ում ա ինչ տալիս, Աստված գիտի քո ուժեղ տեսակը, քեզ տալիս ա, որ դու պայքարես, ոգևորվես, ուրիշներին էլ ոգևորես, բայց հավատացեք ինձ, որ պահ գալի, ասում եմ, Տեր ջան, ինձ ների, բայց ես չեմ ուզում էլ սենց ուժեղ լինեմ, ես ուզում եմ այնքան թույլ լինեմ ու կողքիս ունենամ մի հատ լավ ամուր հենարան, որ հենց թուլությունը զգամ, այս ես թեքվեմ դեպի այդ հենարանը։ Բայց ռուսերեն լեզվով չէ, լավ ասեմ, ասում եմ, мечтать не вредно։ Մի հիմնա ինչ անեմ, սիրելի հետևորդներ։ Ամանի սրբիչը փոխել եմ, թազեն էլ հարթուկած դրել ստեղ։ Բերում եմ, մի երկու աման ունեմ սրբեմ։ Օխ, եղանակը նենց մռայլ ա, ներվերս խառնվում ա իրար։ Հավատացեք, որովհետև քանի-քանի պլանավորած բան կա էլի եղանակի հետ կապված, որ չի ստացվում իրագործենք մենք մեր պլանավորածը։ Ու ասեմ ձեզ, որ հարցնում եք, բա փոշոտում, բա էս, բա այն, երեկվա սելավից հետո էլ որտե մնաց փոշոտումը։ Մաման էլ էր այդ ասում, սաղ սրբեց տարավ։ Էլ ծառի վրա, եղևնու վրա կմնա ինչ որ մի բան, որ արևը տա, ինքը փոշոտում անի։ Խելքս բան չի կտրում, որովհետև անբացատրելի ձևով երեկ անձրև եկավ, շատ-շատ ուժեղ էր։ Երեկվա անձրևը, սիրելի հետևորդներ, ժամը 11-ն ա, ոնց են ասում, Նիկային ասում եմ, արի մի հատ գնանք, մի գործ ունենք ըտեղ, հետո նոր մտնենք նոտար, ասում է, այն անենց գնանք իրար հետ ելնի, բայց էդ էլ նոր ֆայմս հասավ, որ պապերերի վիժամը հետ կընկնենք։ Ինքն էլ գերեզմանները միերեզներ կելա, երկրորդ երեսն էլ ա ուզում գնալ էրկի, չգիտեմ, որ մեկս մեկիցս նորմալ բան չենք հասկանում, էդ հաստատ ա։ Ոնց են ասում, չի էլ քննարկվում, նա կամ դրսերը մա բզբզում, կամ տները, բայց այն որ մի տան մեջ իրար չենք հանդիպում։ Այն ձևով, որ հասկանանք, այդ օրն անելիք չունենք, ոչինչ չունենք, այդ օրը մերն ա, վայել էլ ա պետք, շամպայն առնել ա պետք, մի քանի ելակ ու նստես ու օրդ վայելես։ Ահ, Անահիտ, դե վայելի, ոնց վայելես։ Վազի ստեղ, վազի ինտեղ, վազի ինտեղ։ Ախր գործն էլ հենց ա, որ չի լինում գոնե մի ամսվա տեղը 2 ամսով գա, բա կարող ա, բայց ինքը ջուր էր բացել։ Կնեղանամ ինձանից։ Բացել էր, լավ էլ հիշեցի։ Ուրեմն չեմ լվա։ Ես ինձ ոգևորած ուզում էի այս մի երկու բաժակներ լվայի չայի։ Եկեք սա դնեմ։ Ժողովուրդ, այս Մանելյանի խմորեղենները լավն էին։ Երեք տեսակի փախլավա էի առել զուտ իրա համար։ Ես որ անկեղծանամ, փախլավա չեմ սիրում, տենց ոնց ինքն ա սիրում, ինքը շատ ա սիրում։ Այս Ռաֆայելոներից մեկը ես ու Ալեքսը կերանք, այս մեկն իրան թողինք, դեռ համը չի տեսել։ Այս իրանց նոր տորթից մի կտոր էի առել, մեղրով Նապոլեոն, այս իրա չափաբաժինն ա, էլի չի կերել, այն որ կոպիտ ասած, զուտ փախլավա ա կերել, որովհետև փախլավան ինքը շատ-շատ ա սիրում։ Հիմի որ դուրս գամ, էլի եմ առնելու, ասում եմ, երեկ մի քիչ անկեղծ չելա ձեր հետ, ազնիվ ու ճիշտ չասի, եկեք սխալս ուղղեմ, ես չեմ սիրում էլի այն ստի մտի բաները, որ ասեցի էլ թխեմ, ինչ անեմ, սենց բաներ, ինքը չի թողում, պետք ա առ։ Ասում եմ, բա իմ թխածը, ասում ա, բա քո չարչարանքը, այսքան գործի հետ մի հատ էլ դնես, թե մի փախլավա ես թխել։ Համ ճիշտ ա ասում, համ սխալ։ Ես էլ կուզեմ այս գործերը էլ կան, սիրելի հետևորդներ, ամեն տան մեջ էլ կա, ամեն տան տիրուհի էլ այդ գործերն անում ա, դեռ ավելի շատ էլ։ Բայց թե ես էլ ուզում էի, որ թխեմ, փառք Աստծու, գիտեմ, որ լավ ա լինելու։ Ինքն էլ ամեն ուտելուց ասում ա, վայ, ինչ համով ա այդ բաներով, ինքն ու կես տարած այնքան նման են իրար, սիրում են մարդու արածը մեծարել։ Այ հիմա արդեն վստահ եմ, որ գացած չի։ Եվ մի հատ այս բաժակները լվան։ Ամենաատածս բանն ա, որ կռանթի տակ թեկուզ մի հատ քթալ ա անում լվալու։ Չկարացի ես հարմարվեմ այդ մտքի հետ։ Թեկուզ և կոֆե սեփածա պիտի նստեի խմեմ, բայց որ գիտեմ լվալու բան է լինում, այդ չեղավ։ Այդ է մի մայո։ Այ հիմի ջիգարով ու հավեսով ինչ էր էլ ասն, երկու բաժակ, երկու աման, մի հատ էլ թխվածքի աման է։ Սրբելը հետո, որովհետև կոֆիս կսառ չի։ Չեմ սիրում սառը կոֆե, ինչ անեմ։ Կոֆեն այն տաքությունից, որ բերանիդ մեջ իրա տտիպ համը չթողա, էլ ինչ կոֆե, դե դուք ասեք, ես չեմ, դուք եք։ Ծաղիկներս էլ ա ջրել ուզում, պտի ջրեմ։ Անդրևը տվել ա ու տենց արել։ Ջան, կոֆե ջան։ Հիմի էսքանը կվերջցնենք, էսա գա, հլա մի հատ իրան ասեմ, Ասեմ արի մի հատ Ալեքսի գալը մինչև մի անգամ դուրս գանք։ Հետո դեռ ինքը Ռուսաստան էր, ասում էր, ուզում եմ գամ ու Ալեքսի հետ շատ տեղեր գնամ։ Եղանակը չի թողում, նոր էդ ենք քննարկում։ Դրանից էլ նեղվեց շատ, ասում է, ինչ մտքեր ունեի, ոչ մի բան էլ չի իլնում։ Մենակ գործերն ա ալնում, էն էլ էլի կիսատ պռատով։ Ասում ա, գոնե այսօր դուրս գանք, Ալեքսի հետ մի քիչ ման գանք, տեսնեմ հլա կստացվի, թե չէ, սիրելի հետևորդներ։ Վստահ եմ, մի Երևան այնքան տաք կլի։ Իսկ ստե ցուրտ ա։ Մռայլ անձրևին 10 ապակ։ Բա այ տենց բաներ։ Հիմի կոֆես խմեմ ու սենյակում գործ ունեմ, վերջացնեմ։ Հետո տենեմ ինչ կասի իմ պարոնը։ Ուզում ենք գնանք մամայի կողքի սննդի կետ կա մի հատ, լավն ա շատ։ Դե բաստուրմայով պիցցան շատ-շատ համով ա։ Համ մաման է մոտիկ կլինի, մամային էլ կկանչենք։ Կնստենք մի քիչ ժամանակ կանցկացնենք, կթողանք հետ կգանք։ Այ տենց բաներ։ Այսքան թուղթը պատկերացրիք, չէ, ինչ համբերությունով եմ հավաքել։ Մի թղթի համար քանի անգամ գնացել եկել, հմի էլ էսա որ մի տեղ կտանեմ տամ, ինձ էլի ուղարկելու են դեպի քաղաքապետարան։ Այնտեղ դիմում գրենք, էլի սպասենք պատասխանին, էլի էս, էլի էն, էլի էն։ Բռնվեցի։ Հիմա մտածեմ, սարքածներն ա նայում, գցեմ բռնեմ, որը ճիշտ արով է, որը սխալ։ Էս ներքևի բաղնիքի համար մի քիչ քննարկումը երկար եղավ, որովհետև այն սկզբից, որ ես ասում էի, դե ես ճիշտ էի էլի։ Հիմա ինքը նոր զգում ա, որ էն չի։ Ինչ պատրոն։ Գարաժը մա։ Լույսի պատրոն։ Հա։ Գարաժը։ Ինչ թեք ա պետք է, որ ջարդեն։ Անուշ։ Հլա լսի։ Գնանք ավելի լավ, այդ Ռաֆոյին, որովհետև դաղզգիլ էլի քաղաքապետարան դիմումի Ալեքսին հոտ կանչենք տանի հետ ներս տեսնել։ Եկե Ռաֆո գնանք։ Դե, ուզես չուզես, բա իմ ջանը քարա, որ ես այդքան գնամ։ Չէ, բա Նոտարիուսն էլ պերերիվից հետո գնանք։ 12-ի անգամ հերթ կլի։ Հա։ Արի ավելի լավ մի գնանք դեպի այդ բանը, որովհետև ես 100% գիտեմ, ինձ էլի ղրկիլ են դիմում գրելու։ Դե գնա։ Դե գնանք։ Հետո Всё, ուրեմն գնացինք։ Ստացվեց։ Մենք մա մի լավ բան։ Էն Ալեքսի գալու վախտն ա։ Էսա վիդեոները մելի կտենա, կբռնացնի մեզ։ Էս մի տրուկը առանց Ալեքսի։ Տանենք տուն, դնենք, գնանք Ալեքսին վերունենք ու գնանք էն անդի։ Հա։ Մամային մոտ։ Գնա։ Давай։ Գնամ, գնամ։ Քանի հոգու ասեցինք, Հեռու մանեկանք մոտիկ գցանք, էլի։ Բա, Քանի հոգու, սա շումա բա, 1000 դրամ, լաճպաշի։ Կինոն գալիս է, 6:30, էլի, դրա գինը։ Հա։ Ահա։ Այո։ Եթե 200 Բարև ձեզ։ Նայ։ Հավես բան ա, էլի։ Չկա մեր քաղաքի պես, մաքուր քաղաք, ինձ թվում ա։ Լա դու տես ոնց են, ակուրատնի մաքրը։ Ավտոներով, տրակտորով։ Հպարտանամ իմ քաղաքով, հպարտանամ։ Հպարտանամ։ Փոփոլանամ։ Ասեք, չնկարեք։ Հա։ Ցեխ տես լսնի։ Գնանք սորվա 2 ժամ Ալեքսին նվիրենք, հետո ինչ գիտես են էլ արա։ Հա։ Օգնողա պետք։ Այ, ոնց են մարդը կանգնած հսկում ա, իրանք էլ անում են։ Հալալա։ Հալալ։ Հալալա։ Ինչքան լավ մաքրել է։ Մալադեց։ Հա, համակի բարեկարգում քաղաք, նայեք, ինչ հավեսն է։ Բրավո մեր քաղաքապետին, ժողովուրդ։ Այս սենց քաղաքապետ տես ունենա, հետևողական, ընտիր։ Վայ ջան, դնենք ու դուրս գանք։ Ալեքսի գալու վախտն ասում կեն, ինգայ խանութում կթողանք, կգնանք, կգանք։ Պայուսակ Ալեքսի, որ էլ տուն չգա, էլի։ Ահա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, Ալեքսը դասից եկել է։ Հետո հավեսով տեղ ենք գնացել, առանձին արդեն իսկ տեսած կլինեք։ Հիմա էդ տետրը ջազիս։ Չէ, շոնք ես ուղղա։ Հա, դեզում ես։ Էս էս է։ Հա, ցավ տանը։ Գնա դե։ Գնացի հաջող։ Հաջող արև ջան։ Գնացու։ Հա, բաց թող դուռը էլի օդ կա։ Հա, հա։ Իրան ուղարկենք, այսպես ասած։ Ալեքս, ոտքը ծիրուն հագի։ Դե գնա շուշուտ։ Ահա։ Չէի ուզում եմ որ գա։ Ախր օգնել եմ արդեն, ինչքան կարելի է։ Ուղեղս գնացել է այս թղթերից արդեն, սիրելի հետևորդներ ջան։ Օֆ։ Օֆ ու օֆ։ Առավոտից վազվազում ենք, տուն եկանք, այնտեղ մեր պապայի հետ գնացինք, լավ ֆրֆռացինք։ Մտածում էի, էտա վсё, եկանք տուն։ Այն էլ մի էլ մի ուրիշ թղթաբանությունից զանգին կանչին, էլի սենց թուղթ, էս ինչ ա, պետք ա տանենք, բայց մինչև էդ Ալեքսն էլ որ տուն եկանք, ասում ա, ահա, էս առանց ինձ գնացել եք ման եկել, հա, փաստորեն, ասում եմ, հա, ասում ա, պապա, բա ես չեմ ասել, առանց ինձ մեկ գնա, ախր իրոք հոգնեցի, այսօր շատ է։ Սենց բան ենք վեր կալե, սարդելկա, вредные покупки, մի հատ սա, սա դնենք սառնարա, չփչանա, Աստծո սիրուն, չփչանա։ Էս իմ ամենասիրած քոլն ենք առել, սա եմ սիրում, մեկ էլ զիմել, գժվում եմ զիմելի համար, էլի հետևորդներ, խոյ, Շուշան։ Այ գիտի ախպերյան ականջդ կանչի, հա, այն ինչքան էր բերեմ, խայ, Իրեք հատ առա, մտածում էի, կարող ա քիչ ա, ուզում էի էլի առնեմ, մինչև հետ եկանք արդեն էլ չկա, այս մասերը սպիտակ, այն որ գնում ենք Երևան, Ալագյազի մոտ ա, այն ա զուտ Շուշանի գեղ ա, կոպիտ ասած ու ճիշտն ասած, ով ես հմի կուզեի նստեի մի բաժակ հանգիստ կոֆե խմեի։ Հա, քար այդքան շուտ։ Շուտ գնանք գանք, հապա ինչ ես բան ապրել։ Վայ, ես ալարում եմ, ես ալարում եմ։ Դե բեր էս աղբ դե տանենք ձեռի հետ։ Ալեքսին ուղարկել ենք։ Չէի ուզում ես գնամ, էն էլ ասում ա իմ ստորագրությունն էլ ա։ Կարող ա պես կա, բա ինչ իմ քիչ դա, Հեչ հավես չկար։ Այսեմ ձուկ վեր տանանք։ Հա, ձուկ մեջը մաքրի։ Ուֆ։ Էդպես եմ ասում, դե շուտ գնանք, բանի սպասում, վարենք մեր տնական գործերը։ Այնքան ոնց կարող։ Ալեքսը պարապմունքի ա։ Այսօր անկախ մարդու կնիկ գոնե մի ջուր հանգստանա։ Էլ էլ չէ, ախպեր։ Վրիատ լի։ Ասում էի հազարից մի հատ ինձ մամի կոֆե, թե բա, տեսեմ ես չեմ։ Всё, հա քար գնացինք։ Կարող ա մնա մի քիչ։ Մի ժամ պարապ իլտի։ Հա, դե ուրեմն գնացինք սու։ Ոնց որ զակազով ելներ։ Հենց գնացինք, եկանք, Ալեքսս էլ եկավ, ու մտքովս ինչ անցավ, ասի հարևանուհուս կանչել, մի բաժակ կոֆե խմենք։ Սա սեզոնի միրգը չունենք, ելավ կուզեի, բայց թե այնքան վազեցինք, գնացինք, եկանք, որ էլ չեմ ուզի դուրս գամ, թե մի էլ գնամ ելակ առնեմ։ Դանելյանների խմորեղենից էլ կա։ Կարևորը կոֆեն կա։ Մամայի մոտ չխմեցինք, որովհետև համ ճնշում ունի, համ էլ չգիտեմ, Նիկան կխմի, թե չէ։ Բայց թե ես որ ես եմ, ես կոֆե եմ ուզում, հետն էլ հարևանի հետի խմած կոֆեն, լավ ա ալնում էլի, ասում ես, խոսում ես, ժամանակդ անց ես կացնում։ Նիկա, կոֆե դնեմ, թե քնում ես։ Չես ուզում։ Դե ոնց գիտես, ախպեր, ստիպելով չի։ Էս մեր կոֆեն։ Միայն երկուսով, մեկս մյուսով, հա, տենց ա այդ երգը։ Ալեքսն ա լսում շուտ-շուտ։ Ես դեռ չեմ էլ հասցրել լսեմ։ Ով ճիշտն ասեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ձկնիկներն էլ մնացին մաքրելու։ Միշտ մաման Ալեքսիս տալիս ա։ Մեկ-մեկ ասում եմ, այ կնիկ, հո դու ձկնաբուծարան չունես։ Այս անգամ Նիկան ջղայնացավ, ասում ա, կամ չենք տանում, կամ առնում ենք։ Էդա առանք։ Առանք, ո՞րն ա։ Գոնե իրական արժեքը տանք։ Օպա։ Էս էլ էս։ Կոկորդի ցավը չի նահանջում։ Թող շիշաններ քեզ բերեմ, քեզ բերեմ, քեզ բերեմ։ Ալեքսիս տրամադրությունը տեղ այսօր ընտիր պարապմունք ա արել։ Այս էլ դրանից ինձ լաւ եմ զգում։ Մի այլ կարգի։ Քաղցր է։ Չգիտեմ ինչի, ինձ այնքան թթու էր թվում, աստենամ թե թթու ա, շարունակ է։ Հոտը մի ձևի թթվաշոտ էր։ Էս, էս։ Զրույցի ապրնել է հարևանիս հետ տղես։ Արի, արի, համեցեք։ Համեցեք։ Վայ, Նիկաներա վրեն ջղայնանում, ասմա բաց թող։ Լավ ես անում, ջղայնացի։ Նիկաներ ասեմ, այ տղա ջան, բաց թող։ Բան չէ, գնացինք ման եկանք։ Հա, ասեց, Պատմեց։ Շատ չեմ թողում, բայց որ արդեն գտնում ենք։ Դավոլնի իրամա։ Հա, այսօր շատ նենց հանգիստ, Լավն էր, չէ՞։ Ունեի, շատ լաւ, Բա, արել ենք։ մալադեց, Դե մի ապրել։ Անընդհատ այդ աջակցություն։ Հա, ծակի։ Իմ աշխատասեր ամուսինը մինչև ցերեկ, այն որ գիտի, մի քանի օր ողորնող գիշեր ցերեկ, որը ինչ պետք է սարքում անեմ, դնեմ։ Այդքան մի բան։ Ստե ինչ ունենք, ես լվացել եմ։ Էս էլ եմ լվացել, մաքրել, սենց պլը-պլացրել։ Ու պատուհանի գոգին չէր, այն սենյակի ցելոֆանի մեջին։ Չէ, ես քանդել էի նոր ստեղ եմ։ Հա, ես էլ խաբար չեմ։ Ստե համով կոնֆետներ։ Ես էլ անգամ կարող եմ։ Ու վայ, վայ, վայ։ Ծաղիկներս ջրել էի ու ջուրը շատ ա եղել, Ալեքս լա դրանի չասնես, բալա։ Ժողովուրդ ցրտեց, էն էլ ինչ կարգի, շատ ուժեղ ձևի մեր Լոռվա տարածաշրջանը ցրտեց, ցուրտը մրսում ա, ես կատակ։ Բայց ստացված օրեր, մարդ ենք դեռ սպասում, խոթնձողը օպալա գալու, ընկերուհիս ա այդ հարցերով ինձ օգնած ըլնա, սիրելի հետևորդներ ջան, այսօր առավոտը զանգել եմ, ասում եմ, գիտես չէ, այս անգամ մի քիչ խառն եմ, ասում եմ, ասա ինչ կարամ անեմ քումա, ասում եմ, խոթնձող ա պետք, հարևանի տասա գա, հետո ասավ, եկավ նայեց, ամեն տարի ինքն ա գալիս, բայց թե գալիս գին բարեշեմ, ու հմի գնաց գործիքը բերի, տենանք Նիկան էլ ասում ա, էլ ուր ա գալիս, հայ, հայ, էսա կմթնի, դե հմի կմթնի, ինչ կանի, էտա ախպեր ջան։ Կհնձենք, էս լա առաջի անգամ, դեռ քանի հետ էլ հնձիլ տենք, Աստված գիտի, էս կահույքս էլ ա մաքրել ուզում, սիրելի հետևորդներ ջան, սաղ խառնվել ա իրար, այսօր այդ դաստով թուղթը տեսաք, չէ, ասաց մեր լոռեցիներին, դրա համար երկու, երեք, երեք անգամ գնացինք, եկանք, գնացինք, եկանք, երրորդ անգամը Ալեքսին տարանք մի քիչ ուրախացրինք, հենց մտանք տուն, Ալեքսս գնաց այդ պարապունքի մեկ է զանգին, որ էլի եկեք։ Նիկային ասում է, բեր դու գնա էլի, ասում է, չէ, բա որ քու ստորագրելը պետք կլինի, ախր ես էլ էի զարմանում, միշտ պետք է։ Մի խոսքով գնացինք, եկանք, մեր հետևից Ալեքսն եկավ, լավ ա, էդ մենակ չէր մնացել։ Ու սիրելի հետևորդներիս ասեմ, այդ մի թղթաբանությունից պրծա, բայց դեռ продолжение следует։ Դրան գումարած Երևանից զանգ ստացա։ Էս ինչ եմ կթել։ Տիգրան Մեծ։ Պետրոսյան ընկերներ։ Էս բանա։ Երևանի թուղթ ա, բայց էլ ինձ պետք չի, ոնց հասկացա։ Так, էսով էս։ Էս էլ չի պետք։ Երևանից զանգն էլ ստացա, լավ եղավ։ Նիկային ասում եմ, բա, պատկերացնում ես, էլի զանգ, էլի կանչ, էլի էս, էլի էն։ Դրանից հետո վաղն էլ մի ուրիշ թղթաբանության հետևից եմ գնալու։ Կոպիտ ասած, գժանոց։ Երանի գժերին, որ էլ չեն գժվի։ Դրանից հետո էլ ունենք էլի լիքը գործեր ունենք, չգիտեմ, որն եմ բարձրացնելու, որն եմ թողալու, բայց այն որ շատ կա անելիք, պրծում չկա։ Ծաղիկները ջրել եմ, եկե տակի բաները հանել, էսա կգամ կսրբեմ։ Ծաղիկներիս եմ ջրել, մի քիչ շատ ջրեցի, որովհետև բան էր, չէի ջրել, գործով տեսով դենով էի ընկել ու խեղճ ծաղիկներիս բրախն էի տվել։ Հա մի ճոխ-ճոխ ջրեցի ու գիտեմ։ Հա, դե սպաս։ Անջատեցիր։ Այստեղ ամուսինս լույս ա քաշում, այդ որ վարպետին ասեինք, էսա սպասեք, մի քիչ Նիկային էլ վերնուտամ։ Նիկա, հմի լույս, դա ես ինչ էլ փիս ընկել ա այդ տոկի հոտի իրոք։ Հմի էս գործը որ մի հատ էլեկտրիկան էր, ինչպես մի գազարը ուզող էր։ Մարդու աշխատանքի գինը է դա։ Պատկերացնում ես։ Ստեղ ջուր եմ դրել, որ խաշվի։ Չեկավ էդ ռեխեն։ Երևի էլ ասաց քեզ եկուց։ Էլ ինչ։ Նիկոլից ինչքան ուզում ինքան է։ Հա, էդ էլ կա։ Մեկը էլի կանչի դենք։ Էս նա առաջինն ա, քանի հետ էլ հնձել, դենք էլի կարելի ա անցնել։ Սենց եղանակով։ Սա առավոտից տանը ջրերի գործ։ Հա, էլի։ Մեր տան ջրերը տվել է առավոտից։ Առավոտվա ժամը 10-ից մեր տան տաքուտառը ջրերը տվել է։ Բա, այ թե ոնց ա ալը։ Հայոց աշխարհի գործը։ Բայց ես անջատ եմ, քանի որ այնտեղ էլ սրբելու բաներ կա։ Մի հատ օբշի սրբեմ։ Սրբեցինք, եկանք, հասանք տեղ։ Այն կողմից մի հատ ձեռի հետ ու քամնասներ եմ։ Գիտես ինձ ինչ էին հարցնում։ Անհարմար հարց ամուսնուն։ Ասում ա, գրել էին դաժե, լավ էլ չեմ էլ պատասխանել։ Ասում ա, բա դուք իրար չեք խանդում։ Որ այդքան չեք գրել։ Այ շուտ են գրել։ Մի նոր էլ են գրել։ Հա, Ու մտածում են մարդիկ։ Անհարմար հարց ամուսնուն։ Այստեղ Այդտեղ ավել ա պետք։ Ավելով էր պետք, հա, գիտեմ։ Ավել ա պետք, հետո նոր սուրբել։ Ինչ է լավ։ Երևի երկու տակ արելու փթաթել էլի։ Չէ, ինչ լավ է փթաթել իրեն։ Սրանք էս են, է։ Մանդի, всё, хотя тебе помню. Բեր ես քանդեմ։ Դուր ինձ։ Սա, սա, ստեղ անգամ կա։ Լավ, լավ, դու բան։ Ավել էր, պետք է պրոստը։ Հա, ավել Դրա է։ համար եմ ուզում հավաքեմ էլի։ Չայն էլ եփեց։ Հա? Հա։ Դե լավ, դե ուրեմն հավաքեմ սրանք, ինչ պետք է։ Չես անցկացնում, թե Դե ուզում էի անցկացնել, էլ Տենց ա կո։ Բա, հավաքենք։ Նա։ Այ հենց ա կո, կարա։ Կարա, այն, սպասի։ Սպասում եմ։ Դե խամել ա պետք սրան։ Նոր հենց ա կո, հենց ա կո։ Մի բան ա պետք գցել, որ դուրս գա։ Դանակ բերել, թե վտանգավոր է։ Դե, վտանգավոր բան չկա։ Նստի։ Ահա եկավ, ես տեսա։ Տակեց լամսի։ Հետո այնտեղ լույս ա պետք վառել։ Վառեցի։ Ու փորձել։ Վառեցի։ Միշտ մեր տանը լույսը։ Հա, Այնտեղից քաշել ա, չէ՞, պետք է։ Հա, Քաշի ես կարող ուր քաշեմ, դու դզելով բադարա։ Ավելի։ Ոնց ասես, ախպեր։ Գործը եռմ։ Խառատուշ։ Ահա։ Հիշում եք, որ վախտին չէր ուզում նկարահանվել իմ ամուսնյակը։ Իսկ հիմա սովորելու վրա է։ Ան։ Ահա։ Այդպես։ Ահա։ Բա, էլեկտրաէներգիայի գործը, թեպետ ամեն գործն է սով կարգին թիվ արժե։ Ահա, էս մասը ուղիղ եղավ։ Կարևոր է էս էս։ Էդ մի թվի են ինտերնետի գցերն ա։ Թազա ինտերնետի գիծը պետք է հարցնել այն բանից, որն ա, վայ թե մեծ սև շնուրն ա, թազինը։ Ժողովուրդ, էս էլ ենք փոխելու, բայց ոչ մի, էս էլ որ փոխենք, երևի թե էս հանգից կպրծնենք էլի, երևի թե, ահա, այսենց։ Դա մի մինչև ո՞ր ես ուզում գնա։ Ես էլ էի ուզում, որ դռան վրա գնար, դռան գլխին գնար։ Այդ տենց եմ ես ուզում։ Հենց լավ ա ելնում, որ ուզածը տանում եմ։ Գնամ չայս անջատեմ։ Ինչքան ուզում ես գնա արի, այ դրա համար էլ հմիկ վա էս սրբածը, էս չեմ սիրում, ժողովուրդ, ես սիրում եմ իրիկունը քու հավեսով, դու մենակ կլնես, բայց երեկ, օրինակ, Նիկան գիտեի դռանը լիքը գործ է անելու, մի 2 ժամ ու ավել գերեզմանները մեր Ալեքսս դասի էր, ես դուռ պատուհան բացեցի ու սաղ սրբեցի։ Այ այդ ամենաճիշտը լավն է, ամենաճիշտը։ Սա ստից բան է, սա հեչ։